Coronavirusից եւս մեկ մարդ է մահացել Հայաստանում, 93-ամյա պացիենտ ունեցել է քրոնիկ հիվանդություններ։ Արցախի վարակված քաղաքացին մասնակցել է համապետական ընտրություններին, նրա հետ շփված մարդիկ մեկուսացվում են։ Խորհրդակցություն կառավարությունում վարչապետը հանձնարարել է շարունակել սոցիալական ծրագրերի մշտադիտարկումը։ Հերթական ասուլիս արտակարգ դրության պարետատանը լրագրողների հետ հանդիպել է նախարար Հակոբ Արշակյանը։ Իրավիճակը Երևանի փողոցներում ու բակերում ինչպես են պահպանվում տեղաշարժի սահմանափակումները։ Պանդեմիան թվերի տեսքով կորոնավիրուսի համաշխարհային տվյալները ներկայացնում են օնլայն ռեժիմով։ Ուհանը տոնում է հաղթանակը կորոնավիրուսի դեմ, չինական այդ քաղաքում տոնակատարություններ են անցկացվել։ Չինաստանը պատրաստ է աջակցել Հայաստանին Սի Ցինփինի պատասխաննամակը Արմեն Սարգսյանին։ Ինչպես պաշտպանել այգիներն ու ջերմոցները, մի շարք գյուղերում նախապատրաստվում են առաջիկա գիշերվա ցրտահարությանը։ Բարի երեկո, հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Ըստ հրապարակված վերջին պաշտոնական տվյալների Արտաշատի բժշկական կենտրոնում մահվան դեպք է արձանագրվել։ 93-ամյա պացիենտն ունեցել է կորոնավիրուսային հիվանդություն, հաստատված աջակողմյան թոքաբորբ, տղամարդն ունեցել է ուղեկցող քրոնիկ հիվանդություններ, այդ թվում շագանակագեղձի, քաղցկեղ, զարկերակային հիպերտոնիա։ Այսպիսով կորոնավիրուսից մահվան դեպքերի թիվը Հայաստանում դարձավ 9։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի հրապարակած տվյալներով 3 կորոնավիրուս Ռուսի 28 նոր դեպք է հայտնաբերվել 311 թեստավորումից։ Առողջացմամբ դուրս է գրվել ևս 27 քաղաքացի։ Գուժվածների ընդհանուր թիվը 114 է, հիվանդանոցում գտնվողներինը 758։ Բացասական թեստերի քանակը 4571 է։ Արցախի Միրիկ գյուղի կորոնավիրուս ունեցող բնակչի հետ հնարավոր շփում ունեցած քաղաքացիների թիվը 20 է, սակայն գյուղի բնակիչները ապահովության նկատառումներից ելնելով ամբողջությամբ ինքնամեկուսացված են։ Վարակված քաղաքացու առողջական վիճակը կայուն է, հուշահատություններում Միրիկ գյուղի կամ մեկ այլ դեպքով մեկուսացված քաղաքացիներ չկան։ Արցախի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Սրփուհի Արզումանյանը Շանթ Նյուզին ասել է, որ վարակված քաղաքացին մասնակցել է ընտրություններին։ Այժմ ամբողջ համայնքում ընտրական գործընթացին և ոչ միայն այդ ընթացին մասնակից բոլոր քաղաքացիների հետ աշխատանք է տարվում հենց տեղում պատկան մարմինների միջոցով։ Իսկ արդյոք կհետաձգվի ապրիլի 14-ին նախատեսված նախագահական ընտրությունների երկրորդ փուլը։ Սրփուհի Արզումանյանի խոսքով այդ դա կախված է երկրում արտակարգ դրության հայտարարելուց։ Կառավարությունում շարունակվել են կորոնավիրուսի հետևանքով առաջացած սոցիալ-տնտեսական խնդիրների լուծման շուրջ քննարկումները։ Վարչապետին զեկուցվել է, որ առաջին միջոցառման շրջանակում տնտեսվարողներից ստացվում են բազմաթիվ վարկային հայտեր, արդեն իսկ բավարարվել է 1.433 միլիոն դրամի հայտ։ Տնտեսական երկրորդ միջոցառման շրջանակում հաստատվել է գյուղատնտեսական 194 հայտ, որի ընդհանուր ծավալը կազմում է 1.119 միլիոն դրամ։ Երրորդ տնտեսական ծրագրի շրջանակում հաստատվել է 290 միլիոն դրամի 27 ՓՄԶ ծրագիր։ Վարչապետը հանձնարարել է ամենօրյա ռեժիմով շարունակել ծրագրերի մշտադիտարկումը, զեկուցել ընթացքի մասին։ Թոքերի արհեստական օդափոխման 10 սարք արդեն վերանորոգված է ու պատրաստ շահագործման։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը չօգտագործվող սարքերի մասին բազմաթիվ նամակներ է ստացել։ Կառավարության մամուլի կենտրոնում նախարար Հակոբ Արշակյանն ասել է, որ այս օրերին ռազմաարդյունաբերության ոլորտը չի դադարեցրել իր գործունեությունը։ Եթե դուք գիտեք շարքից դուրս եկած փչացած անսարք չօգտագործվող թոքերի արհեստական օդափոխության սարքերի տեղ որևէ մեկի նկուղում դրված կամ ձեր նկուղում դրված, խնդրում եմ նույնպես այդ ինֆորմացիան ուղարկել մեզ, որովհետև մարտի 29-ի Facebook-յան ուղիղ միացումից 10 օր անց կառավարության տեղեկատվական կենտրոնում նախարարը տեղեկացնում է 280-ից ավելի նամակ են ստացել ու շարունակում են ստանալ։ 10 սարք էլ արդեն վերանորոգվել է ու պատրաստ է շահագործման։ Այս 10 հատը, որի մասին մենք խոսում ենք, սրանք ուղղակի սարքեր են, որոնք որ տարբեր անհատների եւ ձեռնարկությունների կողմից ուղղակի դուրս են բերվել եւ տրամադրվել են վերանորոգման համար։ Դրանք պետական սեփականություն չեն, ամենայն դեպս իմ տեղեկություններով նրանք, որոնք որ պետական սեփականություն են կամ որևէ կլինիկայի սեփականությունն են հանդիսացել, դրանք վերանորոգվել եւ վերադարձվել են իրենց տերերին։ Նամակներ ստանում են նաև արտերկրից այս դեպքում մասնագիտական օգնության առաջարկներով։ Նախարարն այդ օգնությունը ևս կարևորում է։ Թոքերի արհեստական օդափոխման սարքերն ավելի բարդ կառուցվածք ունեն, քան թվում է առաջին հայացքից։
Միայն պոմպի դեր չի կատարում այդ սարքը եւ օդ չի մղում եւ արտամղում։ Այդ սարքը ամբողջապես փոխարինում է շնչառական համակարգին եւ պետք է անհրաժեշտության դեպքում կանգ առնի կամ որևէ ինդիկատոր միանա բժիշկներին, տեղեկացնի այս կամ այն իրավիճակի մասին կամ նույնիսկ անհրաժեշտության դեպքում անջատվի։ Եվ այդպիսի սարքերի նախագծումը բավականին բարդ պրոցես է իրենց ներկայացնում եւ ես կխնդրեմ եւ կոչ կանեմ, որպեսզի մենք այս հարցին իսկապես լուրջ վերաբերվենք։ Դա մեկ շաբաթում կամ նույնիսկ մեկ ամսում լուծվող հարց չի։ Ամեն դեպքում տեղում արտադրություն ունենալու ներուժ կա, վստահ է նախարարը։ Այդ մասին ավելի հստակ կխոսի մոտ ապագայում։ Ամեն ինչ դեռ նախագծումների փուլում է։ Կան նաև ներդրումային առաջարկներ, բայց այդ մասին էլ այլ մանրամասներ չհաղորդեց։ Ամեն դեպքում վստահեցրեց, եթե արտադրությունը ստացվի, ապա կորոնավիրուսի համաճարակից հետո էլ այն կշարունակվի ու նոր քայլ կլինի Հայաստանի համար։ Աշխարհում հիմա վակում կա այդպիսի սարքերի պահանջարկը անգամներ, բազմապատիկ անգամներ, նույնիսկ երևի տասնյակ անգամներ գերազանցում են այն հզորությունները, որոնք կան արտադրական, եւ սա լավ հնարավորություն է, կարծում եմ։ Կորոնավիրուսի համաճարակը նպաստել է նաև օնլայն դրամաշրջանառության ակտիվացմանը, նախարարը թվեր է ներկայացնում։ Վերջին օրերին օնլայն առևտուրը եռապատկվել է։ Ուղեբերների առաքման ուշացումն էլ պայմանավորված է չվերթների չեղարկմամբ։ Նախարարությունը տեղյակ է խնդրին, նախարարը տեղեկացնում է։ Պետական աջակցությամբ նախատեսված ծրագրավորման դասընթացներն էլ ոչ թե կչեղարկվեն, այլ կվերապրոֆիլավորվեն լսարանայինից առցանցի։ Սիլիկոնյան հովտում նախատեսված դասընթացն էլ չի չեղարկվել, այլ հետաձգվել։ Այս պահի դրությամբ դեռ մինչև ամառ։ Մեկուսացման մեջ գտնվողների տեղաշարժի վերահսկողության, տարեսների խնամքը կազմակերպելու ուղղությամբ էլ հետաքրքիր գաղափարներ ու նախագծեր կան COVID-19-ի տարածման կախարգելման ուղված դրամաշնորների մրցույթի հայտերի շրջանակում։ 133 հայտից 59-ը մշակման, 37-ն էլ կիրառման փուլում են։ Հանձնաժողովն էլ հիմա լավագույններին ընտրելու փուլում է՝ 2 միլիոն, 3 միլիոն, 5 միլիոն և 10 միլիոն դրամաշնորային հատկացմամբ։ Նախարարը շնորհակալ է հետաքրքիր գաղափարների համար։ Հաջորդ շնորհակալությունն էլ փոստի աշխատակիցներին ու ոստիկաններին է ուղված, կենսաթոշակներն ու նպաստները քաղաքացիներին տանը փոխանցելու համար։ Կենսաթոշակ կառուների թոշակները արդեն 96%-ով հասցված են հասցեատերերին, իսկ նպաստների մասով ունենք արդեն 77% ցուցանիշ։ Ցուցանիշները բարձր են նաև ռազմարդյունաբերության ոլորտում։ Կորոնավիրուսի պայմաններում էլ այստեղ աշխատանքը շարունակվում է։ Պաշտպանության նախարարության հետ արդեն կան ստորագրված պայմանագրեր, մեկնարկում է արտադրական գործընթացը։ Իսկ թե ռազմարդյունաբերական համալիրի զրոյից ստեղծված ինչ արտադրանքի մասին էր օրեր առաջ խոսել վարչապետը հարցին, ի պատասխան նախարարը նշեց, ավելին, քան վարչապետն արդեն ասել է, չի կարող ասել։ Այդ ներուժը Հայաստանում կա և նախագծվել է ամբողջությամբ Հայաստանում, միայն կարող եմ ասել, որ այն համակարգ է, որը իր մեջ բազմաթիվ և բազմապրոֆիլ ուղություններ է ներառում և բարձր տեխնոլոգիական ամենաժամանակակից, կերժամանակակից արտադրանք է։ Վերջում էլ ավելացրեց, այդ համակարգով և ոչ միայն Հայաստանը գուցե և կարողանա դուրս գալ նաև միջազգային շուկա։ Այդ գործիքակազմը այս պահին մշակման փուլում է։ Իրինամ Կրչյան, Հորիզոն։ Տեղաշարժի սահմանափակման խստացման պայմաններում ինչպիսին է պատկերը մայրաքաղաքի ու մարզերի փողոցներում։ Շանթնյուզի նկարանող խմբերը կրկին փորձել են պարզել, արդյոք մարդիկ շարունակում են տներից դուրս գալ միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Չէ, դե սենց մետրի վրա աշխատում։ Մենք մնում ենք, դրանը սա սպիրտեր ավտոյի մեջ։ Սա ասել է, ամեն ինչը պահում է։ Այդ սպորտմենները իմունիտետը բարձր է։ Մենք շի դրանում խնդիր չունենք։ Որ մեկի դեմքից վիրուսը։ Այսքան մոտ հեռավորությունի չփխում եք իրար հետ։ Նոր է մոտիկ, բաթուկ էլ է մոտիկ։ Ես գոնե մի մետր հեռու եմ ձեզ։ Մերաս, դա մի մետր հեռու գնա։ Մի մետր հեռու գնա։ Մենում դասաշեր վճարումը կատարում։ Բայց չեն ասել վճարումները օնլայն։ Օնլայնի չի, չի։ Պարտադիր դինեմ դա։
Թույլատրվում է Զովունից գնալ Երևան բանկ ուտել։ Դավթաշեն թույլատրվում է։ Զովունից Դավթաշեն, բայց Դավթաշեն ու լա Երևանից տարբեր։ 1 կիլոմետր ասին թույլատրվում է կենումներ կատարելու վճռովներ։ Ես լիշնի ես ասում եմ, որ դες բանկություն չունի։ Ինչու՞։ Գործավանդան լավ է։ Առաջահամար դες պահին այսօր 3 ավելի պասիվացել են։ Հսկումը, վերահսկումը։ Ինչ առաջ այդպես երբոր իջնում էի փողոցով, անգամ նկատեցի բանկում մարդիկ հեռավորություն էին պահպանում, մինչև մուտք գործելը, հա։ Շատ գովելի է դա։ Բայց դրսում էլ իրար շատ մոտ չեք, այդ սոցիալական հեռավորությունը պահում եք, թե ոչ։ Պահում ենք։ Քանի դեռ ենք տալիս, հետո տուն անպայման մեկ դուրս բացելու չեն ենք սենց բանալ։ Ոպան չեմ էլ է, մի բագել ենք, չեմ կարեմ ոչ մի ձև աշխատեն։ Սենց ժամանակը մերցնելու համար, սենց կշում ենք էլ մեկ։ Այդ անգրես կշում։ Այդ։ Իրար հետ եք աշխատում։ Չէ, հարեմ արսա, ոգնում է։ Բայց չեն ասես, որ սոցիալական հեռավորություն պահեք։ Պահում ենք էլի պահ։ Մոդը դի էղնի էլի։ Մինչև շաբաշի ժամանակ, դի մոդը դի էղնի։ Նայսա, մայսա, խլվլանգը էդ էլի։ Ցերեկվա տարավ մեկը, մեկին երկուսին։ Մի փոքր գնումներ կդարեմ եւ տան անհրաժեշտ բաներ էլի։ Դե կանաչի եղան զորը ինչ որ իած անհրաժեշտ է էլի։ Բարեկի որոշմանը չեք ընդարկում։ Ինչի՞ մար։ Ո՞նց եմ ընդարկում։ Բարեթուր չեն եք, ուզում չեն եք։ Զադիգ է, դեմը զադիգ է։ Արեֆը դենեն ուրա բանը, պրազմիկ է, ինչ են։ Գնումների համար ենք դուրս եկել, նորից էշտակ։ Մեր հայաց։ Չեք կարող տանը մնալ։ Հնարավոր չէ դուրս չգալ։ Հա, ինչ է, մեր տները խոպայես ավորում չեն կարել, որ մի ամսով մենք չկարենանք ընդհանրապես տանից դուրս գալ։ Տունը ինչ կարելի է սաղորը նստել։ Տունը մարդ չկա, մենակ մնամ ինչ են տունը։ Մարդիկ արդեն գիտակցում են իրավիճակի լրջությունը, այդ պատճառով համեմատած մի քանի օրվա ընթացքում փոփոխություններ իհարկե նկատել ենք։ Գտնում եմ, որ վտանգավոր ոչ մի բան չկա։ Պետք է ուզում եք զուշավոր լինել։ Այո, իհարկե։ Ինչպես եք փորձում, այ հիմա կուտակում էր ամեն դեպքում որ։ Դե հիմա տեսեք, ասեցին որոշակի բաներ կա, որ պետք է փախտանք։ Սկզբնական շրջանի համեմատ համատաբար ահագին դրական աճկա, փոփոխությունները շատ են, մարդիկ ավելի պատասխանատու են դարձրել, մեծ մասի մոտ կա։ Երկու մուտքը մարգերված է, դրա համար վիրուս չկա։ Ուրեմն թվարձիկ մուտքը խմող տղերք են, դրա համար չկա։ Այստեղ մոխրոտ է, ո՞րտու՞ չլնի։ Հաճույքում են 50 գրամ օղի են օգտագործում, դեռներս էլի օղիով մաքրում են։ Ինչ պետք է խմել, պահպանել ժողովրդը մեկ-մեկին լսալ։ Որովհետև մենք պահպանում ենք կանոնները բոլոր։ Մարդիկ հնարավորինս ձգտում են տանից քիչ դուրս գալ, որպեսզի եւ քիչ փոխանցեն եւ իրանք էլ չվարակվեն։ Բայց դա ամենայն դեպս լեյթի վերջը չէ, փորձենք դիմա դրենք, որպեսզի չլինի, չի կասնի քյավառ։ Ուտող խմող քյավառցիքի շրջապատում կորոնավիրուսը աննար էր հայտնվել։ Կորոնավիրուսի դեմ էլերեն ոգին են բարձրացնում քյավառցիքի։ Իսկ այլ թեմաների կանդրադառնանք դադարից հետո։ Շարունակում ենք թողարկումը։ Աշխարհում հիվանդության առաջին հաստատված դեպքից մինչ օրս կորոնավիրուսով վարակվածների թիվը մոտենում է 1.5 միլիոնի։ Տեսնենք, թե ինչպիսի պատկեր է ըստ երկրների։ Այսպիսով, մինչ այս պահը արձանագրվել է 1.491.352 դեպք, այսինքն ևս 9000 դեպք և ընդհանուր թիվը վարակակիրների կգերազանցի 1.5 միլիոնը։ Մահացածների թիվը 87435 է, ապակինվել է 319031 հիվանդ։ Հիվանդությունը ակտիվ փուլում է 1.084.886 քաղաքացու մոտ,
այն թեթև է դրսևորված 1.036.871 կամ 96% մոտ, հակառակ պատկերն է, այսինքն հիվանդությունը բարդացված փուլում է 48.015 մարդու մոտ կամ 4% մոտ. Եթե անդրադառնանք վիճակագրությանը ըստ երկրների, մինչ այդ ասեմ, որ կորոնավիրուսով վարակակիրներ կան 209 երկրում և տարածքում, թարմացված տվյալներ կան գրեթե բոլոր երկրներից, Միացյալ Նահանգները շարունակում է գլխավորել այս աղյուսակը, այսօր, միայն այսօր 18.075 վարակակիր է իհայտ եկել Միացյալ Նահանգներում, 1399 մահվան ելքով, Իսպանիան գերազանցել է Իտալիային, այստեղ միայն այսօրվա ընթացքում 4748 վարակակիր է հայտնաբերվել, 628-ը մահվան ելքով, այս պայդրությամբ այսօր իհայտ եկած տվյալներով Իսպանիան թե մահվան ելքով դեպքերով և թե վարակակիրների թվով գերազանցում է արդեն Իտալիային, Իտալիայում 3836 վարակակիր է այսօր հայտնաբերվել, 542-ը մահվան ելքով, ամեն դեպքում չնայած Իսպանիան գերազանցել է Իտալիային, բայց պետք է ասեմ, որ մահվան ելքով դեպքերի թվով Իտալիան թե գերազանցում է թե Միացյալ Նահանգներին և թե Իսպանիային։ Անդրադառնանք մեր հարևան երկրներին, մեր հարևան երկրներից երկուսը Իրանը և Թուրքիան այս աղյուսակի տասնյակում են գտնվում, Իրանում այսօրվա ընթացքում 1997 դեպք արձանագրվել, 121-ը մահվան ելքով, ըստ էության համատաբար նախորդ օրերի նվազում նկատվում է, Թուրքիայում է տեմպը բավական արագ զարգանում, 4117 վարակակիր այսօր հայտնաբերվել, 87-ը մահվան ելքով։ Անդրադառնանք Ադրբեջանին և Վրաստանին, ի տարբերություն Վրաստանի, Ադրբեջանում վարակակիրների թիվը գնալով ավելանում է բավական արագ տեմպերով, այս պահի դրությամբ արձանագրված տվյալներով ընդհանուր առմամբ այդտեղ 822 վարակակիր է հայտնաբերվել, միայն այսօրվա ընթացքում 105-ը և ընդհանուր առմամբ 8 մահվան ելքով, Վրաստանը համատաբար տարածաշրջանում վարակակիրների թվով նվազ դիրքում է գտնվում, ամենավերջինն է ըստ էության, և պետք է նկատեմ, որ սրանք պաշտոնական տվյալների համաձայն, այսինքն այն տվյալների համաձայն, որոնք ներկայացվում են տվյալ երկրներից։ Այսպիսով Վրաստանում ընդհանուր առմամբ արձանագրվել է 208 դեպք, այսօր ընդամենը 12 դեպք, մահվան ելքով դեպքեր այսօր չեն արձանագրվել մեր հարևան այդ երկրում, և ընդհանուր առմամբ 3 մահվան ելքով դեպք է մինչ օրս արձանագրվել Վրաստանում։ Այսպիսին էին միջազգային պաշտոնական տվյալները կորոնավիրուսային իրավիճակի վերաբերյալ։ Իսկ կորոնավիրուսի պաշտոնական հաստատման առաջին դեպքից 100 օր է անցել, 100 օր, որ փոխեց աշխարհը։ Առաջին դեպքը պաշտոնապես հաստատվեց Չինաստանում, իսկ այնտեղից տարածվեց գրեթե ամբողջ աշխարհում։ Ճիշտ նոր տարվա շեմին 2019 թվականի դեկտեմբերի 31-ին Չինաստանի կառավարությունը հայտարարեց, որ երկրում գրանցվել է թոքաբորբ անհայտ պատճառներով։ Միայն օրեր հետո 2020 թվականի հունվարի 9-ին Չինաստանի իշխանությունները պաշտոնապես հայտարարեցին, որ հնարավոր է եղել հստակեցնել, թե կոնկրետ ինչի հետ գործ ունեն։ Սա մինչ այժմ հայտնի կորոնավիրուսի անհայտ տեսակ էր։ Նոր կորոնավիրուսի տարածում այնքան ակտիվ բնույթ սկսեց կրել, որ հունվարի 23-ին ամբողջությամբ փակվեց վիրուսի տարածման օջախ դարձած Ուհանը։ Ուհանը փակելուց անցել է 76 օր, այն այժմ բաց է։ Ավելին, քաղաքը նշում է 76 օրյա խիստ կարանտինի ավարտը։ Մինչ Չինաստանը համաճարակն արդեն հաղթահարած է համարում, նրանից թվային տվյալներով առաջ անցած երկրները նոր միջոցներ են կիրառում։ Միացյալ Նահանգներում դաշտային հոսպիտալներ են բացվել տարբեր վայրերում, նույնիսկ տաճարներում։ Սա այն դեպքում, երբ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարում էր, որ երկիրը պետք է աշխատանքի վերադառնա մինչև զատիկ։ Ընդհանրապես այս օրերին շատ ակտիվ Դոնալդ Թրամփը հիմա էլ ակնարկել է, թե Միացյալ Նահանգները կարող է վերանայել ԱՀԿ-ին ֆինանսավորումը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն ամենից շատ գումար մեզնից է ստանում, ինչդեռ նրանք քննադատում և համաձայնություն էին հայտնում ճանապարհորդելու իմ արգելքի հետ, բայց ես դա արեցի և իրենք սխալ էին։ Իրենք շատ բաներում են սխալ, այդ թվում կարծես Չինաստանամետ լինեն, մենք դեռ կնայենք, թե ինչ կանենք։ Բայց քիչ անձնափոխել է խոսքը, երբ լրագրողները նրան հարցրել են, թե արդյոք դա տեղին է անել պանդեմիայի ժամանակ։ Ոչ, կարող է և ոչ, ես նկատի ունեմ, ես չեմ ասում, թե պատրաստվում են դա անել, բայց մենք պատրաստվում ենք դիտարկել այն։ Մինչ աշխարհում, այդ թվում Իտալիայում, բժիշկները պայքարում են առաջնագծում, իտալացի հանրահայտ տենոր Անդրեա Բոչելին պատրաստվում է Սուրբ Զատկի օրը Միլանի դատարկ տաճարում համերգ տալ, մարմնավորելով սերը, հույսն ու ապաքինումը խորագրով։ Համերգը կհեռարձակվի երգչի YouTube-յան ալիքով ապրիլի 12-ի երեկոյան։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։
Օրերս Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը նամակ էր հղել Չինաստանի նախագահին, որում մասնավորապես բարձր էր գնահատել նոր կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարում Չինաստանի արձանագրած առաջընթացը։ Սի Ցինփինը պատասխաննամակում շնորհակալություն է հայտնել նախագահ Սարգսյանին եւ ասել է, որ Չինաստանը վճռականորեն պաշտպանում է կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարում Հայաստանի ջանքերն ու պատրաստ է հետագա աջակցություն ցուցաբերել։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը հայտնում է, որ շուտով Երևանում վայրեջ կկատարի Պարետատան նախաձեռնած հատուկ չվերթով Չինաստանից Հայաստան տեղափոխվող Հայաստանի պետական միջոցների հաշվին ձեռք բերված Չինաստանի պետական մարմինների, ինչպես նաև հայ եւ չինացի բարերարների կողմից նվիրաբերած բժշկական պարագաների եւ սարքավորումների խմբականակը։ Հայաստան կբերվի թոքերի արհեստական օդափոխման 120 սարք, թթվածնի մատակարարման 2 կայան, 60 000 թեստ եւ նույնքան էլ բժշկական դիմակ, 280 000 պաշտպանիչ դիմակ, 20 000 պաշտպանիչ ակնոց եւ 100 000 պաշտպանիչ արտահագուստ, ինչպես նաեւ տեղամիջոցներ։ Տվյալ չվերթով Հայաստան են ժամանելու նաեւ օրեր շարունակ Չինաստանում Հայաստանի դեսպանատանը բնակվող Հայաստանի Հանրապետության 2 քաղաքացիներ, որոնք անցնելու են 14-օրյա կարանտինային ռեժիմ։ Իսկ այժմ այն մասին, թե ինչ քայլեր են ձեռնարկվում հեռավար ուսուցումը առավել արդյունավետ կազմակերպելու համար։ Կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակը ճկունլուծումների եւ որոշումների անհրաժեշտություն է առաջացրել բոլոր ոլորտներում։ Հեռավար ուսուցման եւ հեռավար աշխատանքի ուղղությամբ VIVMTS-ը գործնական կոնկրետ քայլեր է իրականացնում։ Արագարձագանքելով կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության նախաձեռնությանը, մարտի 30-ից առանց հավելյալ վճարի, այսինքն առանց տարիֆիկացման, VIVMTS-ի հետ վճարային ու կանխավճարային բաժանորդների համար հասանելի են նախարարության հեռավար ուսուցման հետեւյալ կայքերը։ Հաջորդ քայլով VIVMTS-ն իր բաժանորդ աշակերտների ու մանկավարժների համար հասանելի է դարձրել 5-ից 12-րդ դասարանների համար նախատեսված պետականորեն հաստատված բոլոր դասագրքերը Google Play Market-ում եւ App Store-ում առկա անվճար Armenian School Books հավելվածի, ինչպես նաեւ schoolbooks.am կայքի միջոցով։ Այս հարթակներից օգտվելիս եւս օգտագործված ինտերնետի մեգաբայթերի համար տարիֆիկացում չի կիրառվի։ VIVMTS-ը նաև աջակցում է Պոլիտեխնիկական համալսարանի կողմից ստեղծված առցանց կրթական iUniversity հարթակին։ Ընկերության բջջային ցանցի բաժանորդները հարթակից կօգտվեն առանց ավելյալ վճարի։ Համալսարանի ջանքերով այժմ նկարահանվել է ավելի քան 100 դասախոսություն, հավաքագրվել է ավելի քան 1000 ուսումնական նյութ, որպիսի Պոլիտեխնիկի սաները միասնական ձևաչափով անցնեն առցանց ուսուցման։ Հեռավար ուսուցման գործընթացի սկզբում ու հաջորդ օրերին ակտիվ քննարկումներ էին ծավալվում սոցիալական տարբեր հարթակներում, մասնավորապես կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության Facebook-յան էջում։ Արձագանքելով Zoom-ի եւ Skype-ի մեծ պահանջարկին VIVMTS-ը հոգեթ արել, որ անսահմանափակ ու առանց հավելյալ վճարի բաժանորդները կարողանան օգտվել այս բջջային հավելվածներից մինչև մայիսի 31-ը ներառյալ։ Մանրամասները այս հասցեով։ VIVMTS-ի կողմից հավելվածները հասանելի դարձնելու մասին տեղեկացրել է նաև կրթության, գիտության, մշակույթի, սպորտի փոխնախարար Ժաննա Անդրեասյանը։ X, Y ու Z սակագնային պլանների շրջանակներում Zoom, Skype, ինչպես նաև Viber, WhatsApp, Messenger, Zangi, Telegram, X ու Y սակագնային պլանների դեպքում նաև Facebook, Instagram, Snapchat, X սակագնային պլանների դեպքում նաև Netflix հավելվածներից օգտվելիս հիմնական ինտերնետ փաթեթի մեգաբայթերը չեն օգտագործվում սակագնային պլանի ակտիվ լինելու դեպքում։ Շանթ հեռուստաընկերություն Horizon. Հանրապետության մի շարք գյուղերում նախապատրաստվում են ցրտահարության։ Հիշեցնեմ, որ այսօր առավոտյան մեր եթերում, ինչպես նաև Facebook-յան գրառման օթերևութաբանական ծառայության պետ Գագիկ Սուրենյանը նախազգուշացրել էր գյուղատնտեսներին, որ ապրիլի 8-ի լույսի 9-ի գիշերը Տավուշի, Սյունիքի եւ Արցախի հովտային գոտիներում օդում սպասվում է -2, -3, հողի մակերևույթին -4, -5 աստիճան ցուրտ։ Արարատյան դաշտում եւ նրա նախալեռնային գոտում օդում հնարավոր է -1, -2, հողի մակերևույթին -3, -4 աստիճան ցուրտ։ Նախորդ հերթվել ել ջերմոցային տնտեսությունները եւ հնարավորության դեպքում ջերուցել։ Գագիկ Սուրենյանն այժմ էլ այստեղ է։ Գագիկ, արդյոք ցրտահարություն կլինի միայն այս գիշեր, թե այդպիսի վտանգի սпасել նաեւ առաջիկա օրերին։ Վաղ ամենավտանգավոր այս գիշերն է, վաղվանից սկսած օդի ջերմաստիճանը սկսելու է բարձրանալ եւ ամսի 9-ի լույս 10 գիշերից սկսած արդեն հանրապետության հովտային եւ նախալեռնային գոտիներում ջերմաստիճանը կլինի 0-ից բարձր, դրական, այսինքն վտանգը միայն այս գիշերվա մեջ է։ Այս գիշերն էլ այսպես է կանխատեսումը, կախված է անպամացությունից, եթե եղանակի լիարժեք բարձրացում նկատվի Արարատյան դաշտում, ապա օդի ջերմաստիճանը իրոք կիշնի -1-ից -2 աստիճան եւ ավելի ցածր։
Այս պահին որոշակի մոտ երկնքի մոտ 10-15% պատված է անպամացությամբ, հույս ունենանք, որ գիշերվա ընթացքում այդ որոշակիորեն անպամացությունը կպահպանվի և կմեղմի պատկերը։ Եթե անպամացությունը լրիվ ծրվեց, պատկերը շատ ավելի խիստ կարող է լինել։ Վաղը մեր հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի արկտիկական անտիցիկլոնի ազդեցությամբ, դրա կենտրոնը արդեն հյուսիս արևելքից տեղափոխվել է Կասպիսով, կենտրոնում ճնշում են 1034 միլիբարը, հենց այստեղից էլ ներթափանցում են արկտիկական ցուրտոթային հոսանքները, արկտիկական օդ արևմտյան Սիբիրից իջել է Կասպիսով և Կասպիսովի արևելքից ներթափանցում է հանրապետության տարածք։ Արբանյակային լուսանկարի վրա տեսնում ենք, որ անպամացությունը պահպանվում է միայն լորիտավուշսունիկ Արցախ հատվածներում, հանրապետության արևմտյան կեսում արդեն նկատվում է եղանակի պարզեցում։ Այսպիսով վաղը երկրի ողջ տարածքում սպասվում է առանձնահատկությունների եղանակ, միայն լորիտավուշսունիկ Արցախ հատվածներում փոփոխական անպամացությունը օրվա ընթացքում պահպանվելու է, օդի ջերմաստիճանը այսօր գիշերը կնվազի 3 վայեթ համեմատած ևս 2-ից 4 աստիճանով։ Արցախում սպասվում է փոփոխական անպամացություն, բայց առանց տեղումների եղանակ, ցածրադիր գոտում գիշերը -2 է, նախալեռներում -6, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Սյունիքում նույնպես վաղը որոշակիորեն անպամացությունը կպահպանվի, բայց տեղումներ չեն կանխատեսվում։ Հովիտներում գիշերը կանխատեսվում է -1-ից -2, ցերեկը +9 +10, նախալեռներում գիշերը -7-ից -8 աստիճան է, ցերեկը +2-ից +3։ Այսօր գիշեր բացասական ջերմաստիճաններ են կանխատեսվում նաև Վայոց ձորի նախալեռնային բնակավայրերում, Վայ, Կեղեգնաձոր, Արենի, որտեղ հնարավոր է, որ գիշերը ջերմաստիճանը իջնի -1, -2 աստիճան, ցերեկը 10-ից 11 աստիճան է, 0-ից բարձր։ Լեռնային շրջաններում գիշերը -8, -9 աստիճան է, ցերեկը +1-ից +2։ Կեղարքունիքում օրը կանցնի առանց տեղումների, գիշերը այստեղ կլինի սառնամանիքային, կանխատեսվում է -7-ից -8 աստիճան, ցերեկը ջերմաստիճանը կլինի 0-ին մոտ։ Կոտայքի նախալեռնային հատվածներում նորից սպասվում է բացասական ջերմաստիճան -1, -2 գիշերը, իսկ ցերեկը +8, +9 աստիճան է։ Լեռնային շրջաններում գիշերը -8-ից -10 աստիճան է, ցերեկը +2-ից +4։ Արարատի մարզում գիշերային ժամերին ուշադրություն կանխատեսվում է -1-ից -2, բայց այս -2 աստիճանը կանխատեսվում է գիշերը ժամը 4-ից 7 ընկած ժամանակահատվածում, մինչև գիշերվա 4-ը Արարատյան դաշտում պահպանվելու է դրական 0-ից բարձր ջերմաստիճան, ցերեկը 11-ից 12-ս է։ Նույն պատկերն է նաև Արմավիրում, մինչև գիշերը ժամը 4-ը ջերմաստիճանը կլինի 0-ից բարձր, արդեն լուսադեմին 4-ից մինչև 7 ընկած ժամանակահատվածում ջերմաստիճանը կիջնի -1, -2 աստիճան, ցերեկը կանխատեսվում է 11-ից 12։ Արագածոտնի նախալեռնային գոտում գիշերային ժամերին հիմնականում նույն պատկերը կլինի, ինչ Արարատյան դաշտում, լուսադեմին կանխատեսվում է մինչև -1, ցերեկը +10 աստիճան է, լեռնային բնակավայրերում գիշերը -8-ից -10 աստիճան է, ցերեկը +2-ից +4։ Տավուշում վաղը փոփոխական անպամացությունը կպահպանվի, այստեղ ցածրալի հատվածներում կրկին բացասական ջերմաստիճանի հավանականությունը մեծ է, -1, -2 աստիճան է, նախալեռներում մինչև -5, ցերեկը նախալեռներում +2 է, ցածրալի բնակավայրերում 6-ից 7։ Լոռու մարզում վաղը տեղումներ չունեն, գիշերային ժամերին -6, -7 աստիճան է, ցերեկը +2-ից +3։ Շիրակում սպասվում է բարձ երկինք առանց տեղումների եղանակ, գիշերը -7-ից -10 աստիճան է, ցերեկը +1, +3, Գյումրիի հատվածում մինչև +6։ Երևանում վաղը սպասվում է առանց տեղումների եղանակ, մայրաքաղաքում նույնպես լուսադեմին հնարավոր են բացասական ջերմաստիճաններ, -1-ից -2, ցերեկը 10-ից 11 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Շնորհակալություն, Գագիկ։ Շանթի եթերում լրատվությունն այսքան էր, մեր մյուս նորություններին կարող եք հետևել Շանթ Նյուզում, այն հասանելի է Շանթ Digital TV հավելվածում բաժանորդագրությամբ, ահա թե ինչ թեմաներ ենք ներկայացնելու ձեր ուշադրությանը։ Ներմուծման արտոնությունների ԵԱՏՄ երկրների համար որոշապրանքներ կազատվեն մաքսատուրքերից։ Ամերիկյան հետախուզությունը կորոնավիրուսի մասին, հատուկ ծառայությունների զեկույցը համաշխարհային վտանգի վերաբերյալ։ Ինչպես են դիմակայում Ամերիկա հայերը համաճարակին, արդյոք երկայնենի զրույցը Լոս Անջելոսում Հայաստանի հյուպատոս Արմեն Բայբուրթյանի հետ։ Այլ մոտեցում համավարակին, մի շարք երկրներում ընդհանրապես համանապակումներ չեն մտցվել։ Ինչպես բովանդակալից դարձնել հարկադիր մեկուսացումը համացանցում տարածվող այսպես կոչված մարտահրավերների մասին։ Մոսկվայի ժամանած ուղևորները տեղափոխվել են մեկուսարաններ, Հայաստանը եկել 178 մարդ։ Ինչպես են օգտագործվում բջային օպերատորների տրամադրած տվյալները, լրագրողների հետ հանդիպել է Պարետի խորհրդականը։